Բոհեմյանների փողը ինձ պահելու համար ավելի շատ փող ծախսեցի, քան իրականում ազատի ունեցվածքն է։ Արդեն ուզում եմ թքեմ մի կողմ քաշվեմ, բայց չէ, այսքան հեռուն գնալուց հետո ես ինձ չեմ ների։ Այս տղեն արդեն նոր հարսնացու ունի։ Ես խնդրում եմ, էլի տենց կատակներ մի արա, դու գիտես ես մեծ կին եմ, սիրտս թույլ ա։ Չէ, ցավը տանեմ, ես միանգամայն լուրջ եմ խոսում, ամուսնանում եմ ու Հայաստանում էլ ապրելու եմ։ Ինչ ես ուզում, ինչ ես եկել։ Ռոբ, ես քեզ շատ եմ սիրում։ Ես էլ այդպես գիտեի։ Դու կարող ես խաբել բոլորին, բայց ոչ ինձ։ Ես գիտեմ, որ դու ես սպանել մեր երին։ 35 տարի ալան երջանիկ ու խաղաղ կյանք էր դու մորդուս։ Իսկ ես գտա, բերեցի ես անիծված ընտանիք Ռոբերտիս ու աշխարհի հոգսը թափեցի գլխին։ Մոխրոտի երազները, երկուշաբթի օրը, Armenia Premium-ի եթերում։